Վազգեն Սարգսյանի հետ կապված կան դրվագներ, որոնք շատ հիշարժան են ձեզ համար։ Ինքը սպարապետը իր ամբողջ էությամբ արդեն մեծ պատիվ է եւ փառք եմ տալիս Աստծուն, որ ես ճանաչել եմ սպարապետին։ Ոչ միայն այդ մի կադրը, որ դուք նայել եք, համարյա ամեն օր այդ տիպի правительственный համերգներ էին լինում, կառավարական բանկետներ, համերգներ, թեկուզ գյուղերում համերգներից հետո բանկետներ, ամբողջ կյանքը դրա մեջ է էլի անցնում։ Ինչքան բանկետ լինում էր, ես միշտ հիշում եմ, գալիս էր ինձ ասում էր՝ «Արմինե ջան, մեքենա ունես», որ մեքենայով ճանաղ, ասում էի՝ «Մեքենա կա», ասում էի՝ «Շնորհակալություն, ես իմ մեքենայով եմ, ես 95 թվականից քշում եմ»։ Հա, միշտ սենց մեջքիս սենց անում էր, ձեռով սենց էր անում։ Ես միշտ ասել եմ, քո հնարությունները ոչ ոք չունի։ Այսպես հումոր էր միշտ անում։ Միշտ այդ բանկետներից հետո այնքան հարգանքով փորձում էր բոլորին լավ վերաբերվել։ Ինքը շատ լավ երգում էր, երգել ա մեզ համար շատ անգամ, իմ համար էլ ա երգել։